Double 7. Kez Hasanali, Du Hasanali. Մեր հաջորդ համարը, Մաշա ջան, շատ ծանոթ իրավիճակ, ինձ թվում է դու էլ այդ իրավիճակի մասնակից ոնց լինի, եղած կլինես, դեպք ընտանիքում։ Շատ հետաքրքիր է։ Կնիկ, ինչ հեղը, կեզ լացում, էլ է ուշացանք, ինչ հեղը։ Որտև հակնելու բանջուն է։ Աստ է հակնելու բանջուն ես, ես այս կան բարում ես հակնելու, մի բան հակե էլ ենք ետանք, ուշացանք հարձանիքից։ Եմ կարա։ Ինչի։ Արի չգնանք էլի, դուք ես խայտարակ կլինեմ, ասկանում ես, ես խայտարակ կլինեմ, դա կլինի իմ տապալումը, իմ անձի տապալումը։ Արա գանձս, ինչ տապալում, ցավը տանեմ, հելի հակի մի բան գնանք, ուշ արդեն, ցավը տանեմ։ Ուշադու մենակ գնա, ես չեմ կարա գամսել։ Արա, չէ, բանը, էսի հակի, էսի հակի։ Չեմ կարա հակնեմ, էդ արդեն մի անգամ հակել է։ Ես հակի։ Ես չեմ կարա հակնեմ, դրա այդ հարմար կոշիկ չունի։ Ես հակի։ Ես երեք չառաքյորն եմ հակել։ Որտե՞ղ։ Քիչել եմ հաց առնելու։ Արա հայիչան է, հիմա էլ հակի բան չկա։ Տարես ես բան չկա։ Այդ հացի խանութի աշխատողն էլ է հրավիրված այդ հարսանիքին, բա որից տեսնու եք դուշորը։ Արա հորստանում ասում ես հակնելու բան չկա, արա զանգում են ասում են մոլերից աղբրես, կարող ասրա X-ը ունենակ, այդ կրշով ես, ինչ ես հակնում մեկը։ Այ արա հորս արա, արա կնիկ ջան էլի հետանք, էլի աղբերական $100 փող ենք տալու, գոնե սեղանից մի բան օգտվեք արա։ Չեմ լավ դու գնա, դու գնացեք օգտեք բոլորին բարի ախորժակ սիրելի հյուրերի չեմ կարա։ Այ հորս արա, հա ես, այսի հակի, շատ սիրունա, կարմիրը, հակի, սիրունա, հակի։ Կյանք, կյանք դու ապուշ է։ Կյանք, ինչ ես խոսում, կյանք, դու ինչ, Արմիրը 3 տարի առաջ է մոդա եղել, դու ո՞նց ես ստացել դա հաճի։ Արա։ Ես մարդիկ ստացել, որ ես հետ ամնացել, որ ես դեմոդե եմ, հա՞։ Էդա քո նպատակը։ Արա, մեր գյուղի բարեկամները դաժե չգիտեն մոդան ինչա նշանակում։ Մի բան հաճի է տան կրա։ Այսի։ Կանաչը, կանաչը հաճի, կանաչը։ Կանաչին անցած տարի էր մոդա չէ։ Ոս սա, ես տամ մոդեն բորնա։ Մամ շատագույնն է։ Էսա բոքսը մաշկի տակը կապտի հայտի դառնա այս տարվա գույնը։ Հենց սպասի։ Երեքս դից փող ուզեցիր, ասի գնամ շոր առնեմ։ Այդ շորը հակի։ Չեմ կարա ես այդ շորը հակնեմ, որտեղ փոքր է։ Ինչի առար։ Զեղչեր չդիմացա։ Որը սարը, որը։ Արա, ուրա, հա, էսի, նայ, էսի հակի, էսի, յարլիկն էլ վրենա, նայ, փոքաշի յարլիկը, յարլիկն էլ վրենա։ Ինչ է լավ։ Ո՞նց է յարլիկը վրելա։ Հա։ Ես այդ շորը արդեն մի անգամ հակել եմ, յարլիկը վրելա։ Ուրա հորը սարը գժվացալի տունձի, այս դեղինը, դեղինը, նայ, դեղինը, դեղինը հակի, դեղինը հակի, դեղինը հակի։ Չեմ կարա դեղինը հակնեմ, ես այդ դեղինը պապի պանիխի դայն եմ հակել։ Արա պապու պանիխի դայն դեղին ես հակել։ Պապին նեղվաբույն ձեր ինչ հակնեմ։ Արա հորս սարը մի բան հակի, աղա այսի ծիրուն շորա, արա այսի հակի, կնիկ ջան, հլ այշ լավնա։ Կյանք էտ գիշերանոց հա։ Հավարճատ ծիրուն շորա։ Հապա 60,000 դրամ ենք տվել, ոտ ծիրուն շորա։ Արա դու սրան 60,000 դրամ ես տվել ու կարում ես հանգիստ քնես, հիվանդ ես դու արա։ Քո այդ եմ քնում իմի ճալել դրանով։ Ոայ, հորս արա, արա մուրա, այս շատ լավ այս հակի։ Չեմ կարա ես ասեցի այդ հակնեմ, ես դրա այդ հարմար ծումը չկա չունեմ։ Արա, մորս նվիրած շորը հակի։ Հա չնաշ ճիշտ ես անում, որ չես հակնում։ Արա մուրա, հելո կյանքս, այս հակի։ Չեք մի հարացույց տալիս։ Էսի հակի։ Էդը չաղացույց տալիս։ Որա, էսի հակի։ Դրա կոշիկ չունե։ Արա, արա էսի հակի։ Դրանով շոք հա։ Էս մեկա։ Էդեղը ես կոնքոր չեմ ուզգում։ Արա, որա, էսի հակի։ Չեմ կարա էդ հակնեմ, էդ տրուսիքիս էդ չի բրնում։
Ռոբերտը ռուսիկից նայելու։ Ո՞ր։ Մա ուր աղջիկներով գնանք զուգարան, այնտեղ Երևանը որ այդ շորը ռուսիկից է։ Արա դու էլ մենակ գնա։ Յա, դա որ մենակ գնամ աղջիկները կմտածեն որ շորը ռուսիկից է չի բռնում, դրա համար է մենակ։ Արա հորսանը մի դարեք գնա։ Ոչ մեկ ոչ մի բան չի ջոգի։ Մենակ քո ջոգելը չի։ Բայց կոմֆորտը։ Իմաստական հարմոնիա։ Ես ցզում եմ որ դրուսիկը չի բռնում այդ շորը, եթե ես վատ եմ ցզում, չէ՞, ես տապալվում եմ, իմ խաղությունը խախտվում է, այսպես է հալին։ Արա հորս սարը ոնցի գժվեցիր, հեսա զանգում եմ գժանոց գանկես տանեն։ Չէ, կյան չանես տենց ման, չանես, չանես, խնդրում եմ սիր, չանես, ես չեմ կարա այդ անճաշակ զսպաշապիկները հագնեմ, չէ։ Արա հորս սարը, սպասի, գնամ իմ շորերը բերեմ հակի, հա ցավատան, տեղ չէ տաս։ Ուր է թամ, շոր չունեմ հագնել։ Հալեսի հակի, շսի ուջի, հալեսի մի կնում, շատ սիրում աչէ, հալեսի մի։ Իվան հակի։ Դա տարք է։ Հապա բորով ետեն ինչ ունեմ չրեմ սախ հակը, սախ չի։ Ես սարոշկեն գիտես որ սարոշկենա։ Սարոշկայա։ Ես է սարոշկեն։ Ինչ է սարոշկայա։ 10 տարի առաջ սպիտակ սարոշկայի արել, այդ սարոշկենա։ Լավ է հեմ պահպանվել ստացի։ Ու հոլը չեմ ասում, որ տակիս մայքեն 20 տարի է հակսա։ Ինքը բայց ամնե մայքա չկա։ Հեսա։ Մաշելա։ Մաշելա։ Ու հոլը չեմ ասում սրամ ասի։ Սովորական սև տրուսիկա, յանի։ Աղջի սև տրուսիկ չի, շալվարը սա, մաշելա, մաշելա։ Հրա, ոչ ուտերս, նայ, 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 ենքան եմ վակս է ուժը սևացելա ոտերս, վակսի սևացել այն չել կարում, մատերս են վակսում, մի բան հակի էլի է ծակարա, մի բան հակի էլի է թանք։ Արա որը սարը Արա ինձ քաշվածարի հեսա գլխիցդ կապում եմ նատորի օրը Խփի Խփի ես շորտ ունեմ հագնել ով իլեվա մերը Խփի դավայ Սաքս Մամատ Մոտեցավ ավարտին Women's Club-ի հերթական հաղորդումը ու մենք կրկին պետք է շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Շնորհակալություն Piazza Italia հանրաճանաչ իտալական բրենդին։ Շնորհակալություն Black Star Burger-ին։ Շնորհակալություն Design by Torosyan-ին։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Melina գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար եւ շնորհակալություն Women's Club-ի ոճաբան ու դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Իսկ մենք կհանդիպենք մեկ շաբաթ անց VTV-ի YouTube-յան ալիքում։ Կհանդիպենք։